Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, ես Սաթեն Միքայելյանն եմ եւ եթերում Modus Vivendi հաղորդաշարի հերթական թողարկումն է, on-line տեսակապով զրուցելու ենք հաղորդման հեղինակի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Վերջին նախորդ շաբաթը Արցախյան թեման էր դարձյալ այսպես ակտուալ մեդիայում կապված Լավրովի հայտարարության հետ, որին հաջորդեց նաև մեր արտգործնախարար Նացականյանի պատասխանը, հետո նաև նախորդին Լավրովի ղեկավարած գերատեսչությունը, այսինքն Ռուսաստանի արտգործնախարարությունը եւս մեկ անգամ ոնց որ թե այսպես պատասխանեց արդեն Մնացականյանին։ Ու այնտեղ շատ հստակ ձևակերպում կար, որ այդուամենայնիվ սեղանին կա, բանակցային սեղանին կա դրված փաստաթուղթ եւ դրա առաջին կետով ենթադրվում է Լեռնային Ղարաբաղի այդ ազատագրված, իրենք ազատագրված չեն ասում, բայց մենք մեր բառապաշարով խոսանք ազատագրված տարածքների հետ վերադարձը, հետո արդեն ժողովրդի կամ արտահայտությամբ կորոշվի կարգավիճակը քաղաքական։ Ինչու է հիմա դարձյալ ակտիվանում Ռուսաստանը, Լավրովը ինչի համար է այս խաղակարգը հիմա խաղարկում։ Այդ հարցը, որ հնչեց ամսի 21-ին Գորչակովի հիմնադրամի առցանց հարցազրույցի ժամանակ իմ տպավորությունն այն էր, որ դա նախապես պատրաստված հարց էր։ Այսինքն դա հնարավորություն էր տալիս Լավրովին ինչ որ մտքեր արտահայտելու։ Եվ այստեղ իսկապես շատ կարևոր է հասկանալ, ինչու են ուզում դա հնչեցնել։ Իմ կարծիքով այդ հնչեցումը մի շարք նպատակներ ուներ եւ չեն կարող ընդամենը մի դրդապատճառով բացատրել։ Առաջինը դա այն է, ինչ մենք առիթ ունեցել ենք այստեղ խոսելուց ես հետ միասին, որ Ռուսաստանի ներկա կառավարության համար, իշխանության համար Հայաստանի իշխանությունները, ուզում եմ շեշտել, իշխանությունները ոչ թե իշխանությունների վարած քաղաքականությունը, իրենց համար ընդունելի չէ։ Ընդունելի չէ ոչ թե այն պատճառով, որ քաղաքականությունը ինչ որ մի ձևով հակառուսական է կամ չի համապատասխանում ռուսների շահերին, ընդհակառակը ես կասեի այս 2 տարվա ընթացքում մենք շատ ավելի խորացրել ենք մեր կախվածությունը եւ շատ ավելի պրոռուսական ենք, մասնավորապես նույն Սիրիա այդ զորախումբ ուղարկելը, քան առաջ է եղել։ Բայց ռուսական իշխանությունների համար ցանկալի չէ նախադեպ ստեղծումը, երբ ժողովուրդը կարող է փողոց դուրս գալ եւ խաղաղ միջոցով ճշմարտ եղանակով պարտադրել իշխանապողություն։ Այն կարգախոսները, որ 2 տարի առաջ այս օրերին հնչում էին նաեւ Ռուսաստանում, որ խացիմ կակ վարմենի եւ մենք շատ էինք դրանից ողջևորում, որ տեսեք մենք ենք մեզ ուզում են ընդօրինակել եւ Նիկոլ Փաշինյանն էլ անընդհատ շեշտում էր, որ սա ոչ միայն հայաստանյան նշանակություն ունի, այլ շատ ավելի մեծ է, ըստ էության իրենց շահի տեսանկյունից դա բացասական։ Այսինքն եւ մենք տեսնում ենք, որ այդ պատասխանի մեջ ոչ միայն խոսք գնաց Արցախի հարցի մասին, որին մենք կանդրադառնանք, որը ըստ էության նույնն է, ինչ որ եղել է գոնե պաշտոնապես ամրագրված թղթին հանձնված 2007 թվականի նոյեմբերից մադրիդյան սկզբունքներով 2011-ին Կազանյան փաստաթուղթով այդ ամբողջը, այլ նաև այդտեղ հնչեցվեց 2 կարևոր հանգամանք գազի մասին, որը կապ չուներ այդ հարցի հետ եւ եկան կպցրեցին գազի գներ եւ այս ներկա գործողությունները մենք տեսնում ենք, որ դա այդ ճշմարտ լծակներից մեկն է եւ երկաթուղու հարցը։ Այսինքն սա կոչվում է դժգոհության կուտակում ստեղծում եւ այդ քայլերը այդպեսին են։ Ինչ պիտի անի մեր իշխանությունները, ինչ պիտի անի։ Ես կարծում եմ պիտի անեն այն, ինչ որ արեն են եւ մտադիր են արել, եւ չպիտի ենթարկվեն արտաքին ճնշումների, որովհետեւ ինչպես անձնական կյանքում, նույնպես եւ ճնշական հարաբերություններում, երբ որ դու տեղի ես տալիս արտաքին ճնշմանը մի անգամ, դու ստեղծում ես նախադեպ եւ իրենք անընդհատ շարունակում են։ Հիշենք նաեւ, որ այդ հայտարարությունների մեջ, Լավրովի խոսքի մեջ որևէ հիշատակում չկար Ռոբերտ Քոչարյանի դատավարության մասին, բայց ասենք տեղական, կոչենք 5-րդ սարասյուն կամ այդ թևի ներկայացուցիչները սկսեցին դա կապել իբր թե Լավրովը դատավարություն ասելով նկատի ունի Քոչարյանին։ Այնինչ դա խոսքը իհարկե գնում էր եւ այդքան էլ իհարկե ճիշտ չէր, իբր հայկական երկաթուղիների դեմ դատավարությունների եւ ինքը ասում էր, որ մենք դաշնակիցներ ենք եւ այդ դաշնակցային հարաբերությունները պիտի լինեն
բազմակողմ եւ բազմաթիվ դրսեւորումներ ունենա։ Իհարկե այստեղ ես կուզեի Լավրովին հիշեցնել, որ մենք էլ ենք նման տեսակետի եւ կարծում ենք, որ այդ դաշնակցային հարաբերությունների մեջ է մտնում նաեւ քո դաշնակցի թշնամուն, որը ըստ էության ստացվում է քո թշնամուն զենք չվաճառելը։ Այն էլ հարցակողական զենք, այն էլ զանգվածային, համազարգային տիպի զենքեր, որոնք այսինքն դրանք թիրախային տարբերություններ չեն դնում նման զենքերը եւ դա կարելի է օգտագործել նաեւ քաղաքացիական նպատակակետերի դեմ, այսինքն ստեղծական ոտնահարում է դաշնակցային հարաբերությունների։ Այսինքն մյուսը նաեւ որ ես կարծում եմ, որի մասին էլի մենք խոսել ենք, առնվազն 2013-2014-ից նշել ենք, որ Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի ձեռքից վերջի ախտաթուղթը վերացրեց, այսինքն այլևս Հայաստանը մտավ այդ համակարգի մեջ, բնականաբար Ռուսաստանը պիտի փորձի Ադրբեջանին եւս գայթակղել եւ վերել Եվրասիական տնտեսական միություն, որովհետեւ ակնհայտ է, որ Հարավային Կովկասը շատ կարևոր մեծ դերակատարություն ունի Ռուսաստանի անվտանգության համար։ Հասկանալի է, որ Վրաստանի հավանականությունը ներքաշելու Վրաստանը Ռուսաստանի ազդեցության ոլորտ գրեթե դրոյական է։ Այնտեղ առաջին հերթին ժողովրդի հոգեբանությունը էապես փոխված է։ Երկրորդը Վրաստանը ինչ որ պիտի կորցներ, արդեն համարում է, որ ինքը կորցրել է, այսինքն Աբխազիա եւ Հարավային Օսիան։ Մյուսը նաեւ որ ռազմական, տնտեսական առումով շատ ավելի մեծ ազդեցություն ունեն Վրաստանի վրա արևմտյան երկրները կամ օրինակ Թուրքիան։ Այսօր Թուրքիան եւ Ադրբեջանը իցավ մեզ հայերիս շատ ավելի մեծ ազդեցություն ունեն Վրաստանի վրա, քան օրինակ մենք ուզեինք Ռուսաստանը տվյալ բանակային, բայց չունի։ Դա հետևանքան մի շարք իրողությունների, պատմական իրողությունների աշխարհակաղակական, բայց նաև Ռուսաստանի որոշ սխալ քայլերի, երբ որ Ռուսաստանը ցավոք սրտի Հայաստանի նկատմամբ մենք տեսնում ենք, այսպես մի ճնշումի եւ կասերապաշտական քաղաքական գծի մեջ է։ Գիտեք, ելին օրինակով ասենք, ինչպես անձնական կյանքում, այնպես էլ միջպետականում հաճախ ասում են, տեսեք, արևմուտքն էլ նույն նպատակն է։ Հարցը նպատակը չի միայն։ Հարցը նաև այդ գործիքներն է, որը դու օգտագործում ես։ Այդ առիթով մի փոքր արևելյան առակ պատմեմ եւ կանցնեմ ձեր երկրորդ հարցին։ Ասում եմ, քամին եւ արևմուտքն ոնց անեն, որ անցորդին ստիպեն վրայի վերարկուն հանի։ Եվ քամին սկսում է ուժեղ փչել եւ փորձել ուժով անել դա։ Քանի որ մարդը մրսում է, ավելի է կծկվում, ավելի է ամուր բռնում իր վրայի վերարկուն եւ այդ վերարկուն վրայից դուրս չի գալիս։ Գալիս է արևը եւ իր ճառագայթներով տաքացնում է մարդին, մարդը շոկում է եւ իր վրայից կամավորապես անում է վերարկուն։ Այ քաղաքականությունը դա պիտի լինի, հասկանում եք, որպեսզի քո դիմացինը անի քո ուզածը, բայց իրան թվա, որ ինքը անում է իր ուզածը։ Սա է քաղաքականության եւ դիվանագիտության բարձրակետը։ Դե մեր բախտը բերել է, որ այս դեպքում Ռուսաստանը այդքան դիվանագետ չի եւ մենք հստակ ենք հասկանում, թե ինչ է ուզում անի։ Պարոն Պապյան, Զոհրաբ Մնացականյանի պատասխանին վերադառնանք, հա, մեր արտգործնախարարը նշեց, որ առաջնահերթ բանակցությունների հիմքում դրված է մեկ սկզբունք, դա անվտանգությունն է, չունենք զիջելու, միակողմանի զիջելու ոչինչ չկա եւ չի կարող լինել ինչ որ մի բան, որը վտանգի տակ կդնի Արցախի ժողովրդին, հա, Արցախի բնակչությանը։ Բայց դրան հաջորդեց հերթական անգամ Ռուսաստանի արտգործնախարարության դարձյալ այսպես հստակ ձևակերպումը, որ տարածքների վերադարձ լինելու է, իրենք այդպես են ձևակերպում եւ դա լինելու է առաջին փուլով։ Ես հակված եմ հավատալ իհարկե Հայաստանի Հանրապետության ներկայացուցչին, մեր արտգործնախարարին, բայց այդուամենայնիվ այս կոշտ արձագանքին Ռուսաստանի Դաշնության կողմից, հա, մենք հավասար պատասխան ենք տալիս եւ ոնց ինչ լեզվով պետք է խոսենք իրենց հետ։
Տեսեք, դուք օգտագործեցիք հավատալ բառը, ես պիտի ասեմ, որ դիվանագիտության մեջ միջպետական հարաբերություններում նման տերմին գոյություն չունի։ Հավատը դա եկեղեցիական տերմին է, դուք կարող եք հավատալ Աստծո գոյությանը, չհավատալ, հավատալ ձեր սիրուհու ձեզ հավատարիմ լինելուն կամ ոչ, հավատալ։ Դիվանագիտության մեջ այդպես չի։ Դիվանագիտությունը գործում է որոշակի սկզբունքներով, եւ այդ սկզբունքները ձևակերպվում են բառերով։ Գիտեք, ինչպես պրոֆեսիոնալ երաժիշտը, երբ որ լսում է երաժշտությունը եւ կարող է դրա մեջ նրբություններ նկատել, որը սովորական ականջը չի նկատում։ Ես մի զարմանում էի, թե այսինքն այդ լավագույն մրցույթների ժամանակ ոնց են որոշում այդ 10-ից ով է լավ նվագում, որտեղ 10-ն էլ իմ համար լավ էին նվագում։ Բայց, ասենք պրոֆեսիոնալ ժյուրին դա նույնն էլ դիվանագիտական ձևակերպում։ Տեսեք, հենց ձեր խոսքի մեջ, երբ որ դուք մեջ բերում եք, այստեղ ձևակերպումներ կային, որ, այսինքն, չի զիջի որևէ բան, որը վտանգի անվտանգությունը կամ միակողմանի զիջումների չի գնա բան։ Հենց սա է հարցը։ Իհարկե, ցանկացած զիջում կարելի է ցույց տալ, որ դա միակողմանի չէր, եւ ըստ էության այսօրվա առաջարկը, այսպես ասած, ըստ օդում կախված լուրերի նա է, որ Հայաստանը, եւ սա ուզում եմ շեշտել, Հայաստանը, ոչ թե Լեռնային Ղարաբաղը, որտեղ Լեռնային Ղարաբաղը ինչ էլ ուզում է խոսա, Մոսկվան վաղուց հասկացել է, որ ինքնուրույնաբար դա չի կարող խնդիրներ լուծել։ Հասկանալի է, որ Հայաստանի բանակն է եւ Հայաստանի տնտեսությունն է։ Տեսեք, կարելի է զիջել տարածքներ եւ դիմացը ստանալ ճանապարհների ապաշրջափակում եւ դա ներկայացնել, որ դա միակողմանի չէ, դա փոքր զիջում է։ Այստեղ շատ կարևոր է համարժեքության սկզբունքը։ Մյուսը նա է, որ նույնը, այսինքն ոչինչ չպետք է անի, որ անվտանգությունը խաթարվի, վտանգվի Արցախի ժողովրդի։ Նորից կարելի է այդպես ներկայացնել։ Եթե տարածքը անվտանգության գործոն է, անվտանգության հիմքը, ուրեմն կարելի է ենթադրել, այն ինչ որ առաջարկվում է, որ մենք տալիս ենք համարժեք անվտանգության երաշխիքներ, այն է խաղաղապահ զորքերի տեղակայում այդ տարածքում, եւ դուք էլ այդ բնական անվտանգության գոտին անցնում եք։ Եվ այս երկար ժամանակ ըստ էության Բիշկեկի զինադադարից օգտագործվող այդ իբր խորամանկ ձևակերպումը, որ դա անվտանգության գոտի է, խիստ վտանգավոր է իմ ասած պատճառներով։ Իհարկե մի շրջան այդ տերմինաբանությունը փոխվել էր եւ ավելի քիչ է շեշտվում դրա անվտանգության գոտի լինելը, ավելի շատ շեշտվում էր, որ դա Արցախի տարածք է, Արցախի հանրապետության տարածք է եւ նման ինչ որ բաներ, այսինքն փորձ էր արվում իրավատիրության որոշ հիմքեր ստեղծել այդ տարածքի վրա։ Հիմա այստեղ էլի գալիս ենք այդ ինչ ասեմ, իմ կարծիքով սխալ մոտեցմանը, որովհետև եթե դու մի կողմից խոսում ես ինքնորոշման մասին եւ քո իրավունքները խարսխում ես ինքնորոշման սկզբունքի վրա, մյուս կողմից փորձում ես ասել, որ եթե տարածքները պահելու եմ լղիմի շրջակա, ապա դա իրար հետ չի կապվում, որտեղ ինքնորոշումը կարող է լինել միայն լղիմի տարածքի վրա եւ դրանով կվտանգես ամեն ինչ։ Հիմա այս բանը տերմինաբանության էլի հարց է, փուլային թե փաթեթային այդ քննարկումները, որը էության մեջ շատ, այսինքն տարբերություն չկա։ Իհարկե լավ է, որ դու թղթի վրա ունենում ես, որտեղ այս նախկինները փորձում են դա շահարկել, ասել մեր ժամանակ, երբ որ մենք ասում էինք փուլային կամ փաթեթային, մենք նկատի ունենք, որ մի ամբողջական փաստաթուղթ պիտի համաձայնեցվեր, դա պիտի ստորագրվեր, ապա ըստ ժամանակացույցի դա կիրառվեր։ Եվ մեղադրում են ներկաներին, որ ներկաները պատրաստ են մի փուլ ինչ որ խնդիրներ լուծելու, հետո Աստծո հույսին է մնացած։ Հիմա ես չգիտեմ ներկաները ինչ են մտածում, որովհետև պարզ ասած որևէ հստակ ձևակերպում չկա, թե ինչ են ուզում, վերջի էլ եմ ուզում կրկնել, հստակ պաշտոնական ձևակերպումը դա եղել է վարչապետի այն պարզաբանումը, դա կարծեմ անվտանգության խորհուրդների միացյալ նիստից հետո էր, որ մենք 3 սկզբունքների եւ 6 տարերի վերաբերյալ պարզաբանումներ ենք պահանջել կամ խնդրել։
Բայց հիշեցնեմ երեք սկզբունքները դրանք որոնք են, դա ասած տարածքային ամբողջականության հարգումն է, ուժի չկիրառումը եւ ժողովրդների ինքնորոշումը։ Եվ այս երրորդ կետը անընդհատ մենք սարքելով ուզում են ցույց տալ իբր թե որ տեսեք սա ինձ մեջ հաջողություն է, նորից եմ կրկնում, այդ նախորդ ասեցի, որ անգամ այդ երրորդ կետը, այսպես ասած, մեզ համար այդքան էլ դրական չի, մի նախադասություն էլ այդտեղ էլի շեշտվեց Հելսինկի եզրափակիչ ակտը, եւ ռուսները դա շատ են սիրում, եւ իմ կարծիքով հենց այդ պատճառով էր ժամանակին ընդգրկվել այս հակամարտության լուծման որպես հիմք էր, որտեղ անգամ հայ դիվանագետները դրանք սովետական դպրոցի դիվանագետներ էին եւ այդ Հելսինկի եզրափակիչ ակտի դրույթները չգիտես ինչու ասվածացնում են։ Ուրեմն ասեմ, եթե օրինակ նայեք լավագույն միջազգային ինստիտուտների, իրավունքի ինստիտուտների կողմից տպագրված օրինակ Max Planck-ի ինստիտուտի կողմից տված բազմահատոր Encyclopedia of International Law միջազգային իրավունքի հանրագիտարանը, այնտեղ Հելսինկի եզրափակիչ ակտի մասին շատ մանրամասն կա եւ գրված է շատ բարձ, որ դա ընդհանրապես ժողովի արձանագրություն է, այն անգամ պայմանագիր չէ, նա գրանցված չէ ՄԱԿ-ի ռեեստրում որպես պայմանագիր, եւ վերաբերում է Եվրոպայում երկրորդ պատերազմից հետո, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երկրորդ համաշխարհային պատերազմի հետևանքով առաջացած քաղաքական իրավիճակին եւ սահմաններին։ Ակնհայտ է, որ այդտեղ քննարկվում էր, եթե մի երկու մանրամասն ասեմ, հիմնականում պայմանավորված էր երկու Գերմանիաների գոյությամբ, այդ տարածքների հանձնում եւ այլն, դա ինչ որ ձևով Հելսինկի եզրափակիչ ակտով Սովետը ամրագրեց ժողովի արձանագրությամբ բանը այդ իր նվաճումը եւ իր համար նվաճում է, բայց ինչ կապ ունի դա Հելսինկի եզրափակիչ ակտը, ինչ կապ ունի երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ սովետական միության ներսում առաջացած վարչական բաժանարար գծերին, որոնք սահմաններ չեն, միջպետական սահմաններ երբևէ չեն եղել, դրանց անձեռնամխելիության հետ դա հասկանալի չէ։ Այսինքն, եթե մենք ի սկզբանե բանակցային հիմք ենք վերցնում երկու սխալ հիմնադրույթ, այն է Հելսինկի եզրափակիչ ակտի դրույթները եւ ինքնորոշման սկզբունքը, ակնհայտ է դիվանագիտությունը այդ ծուղակից, ինքնորոշման ծուղակից եւ Հելսինկի եզրափակիչ ակտի ծուղակից չի կարող դուրս գալ։ Պարոն Պապյան, Լավրովի հայտարարությունը շատերը բնութագրեցին որպես շանտաժ։ Դուք այդպես կբնութագրեիք։ Ես կասեի այսպես, ճնշման միջոց, ճնշման լծակ եւ դրա մասին բացահայտորեն ռուսական իշխանությունները բազմից են արտահայտվել։ Առաջինը իհարկե Չուբայսն էր, որ ասաց, որ դեռ տարիներ առաջ էր, տասնամյակ էր, որ նոր Ռուսաստանը, ինչպես իրենք են բնութագրում, ծնկած վիճակից ոտքեր կանգնում, նա ասում էր, որ մենք պիտի գազը եւ նավթը օգտագործենք որպես քաղաքական լծակներ եւ գործիքներ։ Իհարկե դա Ռուսաստանի կողմից որպես լծակ կիրառվում է, ինչու՞։ Ոչ թե որ Ռուսաստանն ավելի վատ է կամ ասենք Միացյալ Նահանգներն ու Եվրոպան ավելի լավ։ Պարզապես Միացյալ Նահանգներն ու Եվրոպան ազդեցության այլ լծակներ ունեն։ Սկսած տնտեսական այլ ազդեցությունից, վերջ ասած օրինակ Ամերիկայի համար Հոլիվուդը։ Ասենք հոլիվուդյան ֆիլմերը եւ հոլիվուդյան արժեքային համակարգի համաշխարհային արտադրումը շատ ավելի մեծ բան անում Միացյալ Նահանգների համար, քան ասենք Ռուսաստանի ամբողջ տնտեսությունը կարող է գրավիչ լինել։ Դրա համար այսինքն ռուսները օգտագործում են ինչ որ ունեն իրենց ձեռքի տակ։ Ասենք իրաց ունեցածը նավթ ու գազն է։ Ուրիշ բան, որ գնալով այդ լծակը թուլանում է։ Ակնհայտ է, որ նավթի գների նման անկումը եւ ըստ մասնագետների սա տևական է լինելու, եթե ոչ հավերժական, նաև գազի նոր վայրերի հայտնաբերումը, սկսած ասենք, չգիտեմ, Կիպրոսի շուրջ, սկսած Իրանի նոր գազ, այսինքն ահագին նոր բաներ է գալիս, այս լծակը փոքրանում է։
Ես այստեղ կուզեի ուշադրություն հրավիրել այ հանգամանքի վրա, որ Լավրովը հայկական կողմին մեղադրեց իբր իր պայմանագրային պարտավորությունները չկատարելու մեջ։ Ես կարծում եմ, որ Լավրովը սխալ է այս հարցում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը մշտապես կատարել է իր պարտավորությունները, նաև այս գազի պայմանագրով, որ 2013 թվականի դեկտեմբերին ակնկվել, Այնտեղ ուզում եմ հիշեցնել, որ առաջի պայմանագրի մեջ 7-8-րդ պարբերությամբ հստակ նշված է, որ բազային գինը Հայաստանին մատակարարվող գազի պիտի լինի Օրենբուրգին մատակարարվող գազի գինը։ Օրենբուրգին մատակարարվող գազի գինը եղել է անցյալ տարեվերջին, այդ վերջի պաշտոնական թվերն են, որտեղ ըստ եռամսյակների են հրապարակվում 75-ից 85 դոլար 1000 խորանարդ մետր։ Մեզ մոտ 165 է։ Այսինքն դա երկու անգամ ավել է։ Սա մեկ, ուրեմն Ռուսաստանն է խախտում իր պարտավորությունները։ Մյուսը, անգամ մենք այդ 165-ով չենք ստանում։ Ուրեմն Ռուսաստանը սահմանի վրա Գազպրոմ էքսպորտը, Գազպրոմ Արմենիային է վաճառում 165-ով եւ Սպառողին այդ ռուսական ընկերությունները, իհարկե հայաստանյան ռեզիդենտ ընկերությունը, այդ ռուսական ընկերությունը, որի մեջ ըստ օդում կախված լուրերին ներգրավված են եւ իրենց փայաբաժին ունեն, իսկ այդ փայաբաժինը ամեն տարի տասնյակ միլիոնավոր դոլարներ է, Հայաստանի Հանրապետության նախին շատ կամ մի շատ ղեկավար անձինք։ Եվ այստեղ ինձ այդքան չի հուզում եւ չի վրդովեցնում Ռուսաստանի դիրքորոշումը, որտեղ խախտում է, մենք պիտի իրենց ասենք, եղբայր դուք եք խախտում, այլ Հայաստանի իշխանությունների, հատկապես ներկա իշխանությունների, որովհետև հասկանալի է, չէ, որ 165 դոլարը, իսկ դա ինչ անշարքում, բուն ապրանքի գինը, գազի գինը, հսկայական հազարավոր կիլոմետրեր նրա տեղափոխումը մինչև Հայաստան-Վրաստան սահմանը եւ Վրաստանի տրանզիտ գինը։ Այդ ամբողջը 165 դոլարը եւ գրեթե նույնքան է կազմում սահմանից մինչև սպառողին հասցնելը։ Եթե մենք նայում ենք եվրոպական գներ, ես Կանադայի գները լավ գիտեմ, այնտեղ գրված է, այսինքն երբ որ դու ստանում ես ամեն ամիս քո գազի վճարման ցուցակ, այնտեղ հստակ գրած է, ինչքան քանի խորանարդ մետր է սպառել յուրաքանչյուրի գինը, այնտեղ հետո գալիս է սպասարկման այդ վճարը, այսինքն այն ընկերության ծախսը, որը ավելանում է փոխանցման, ինչ որ պետական հարկեր տուրքել է վերջնական գին։ Եվ ոչ միտեղ չկա այդ ձև մի բան, որ գրեթե 100% վրան գին գա։ 20-30% ես կրկնում եմ եվրոպական եւ հյուսիսամերիկյան գներ, որտեղ եւ աշխատավարձներն են ավելի բարձր, այսինքն սպասարկումը ինքնին ավելի ծանր է նստում։ Ու էլի ըստ վկայությունների արդեն օդում կախված լուրերը չեն, ըստ վկայությունների ցանկացած ծախ Գազպրոմ Արմենիան որպես այսինքն ներդրում է ներկայացնում եւ դա մտցնում է գնի մեջ։ Եվ եղել են դեպքեր, որ Գազպրոմ Արմենիան գնել է 100 հատ Mercedes, լավագույն Mercedes, իբր իր աշխատակիցների ծառայողական պարտականությունները կատարելու համար, եւ դա մտցրել է գնի մեջ։ Եվ լիքը նման դեպքեր կան, իրենց այդ ճոխ ծախսերը, ճոխ աշխատավարձերը, վալը, հասկանում եք, չի կարող հայաստանյան ռեզիդենտ ընկերությունը ինքը որոշել թեկուզև իր ծախսերի եւ աշխատավարձների չափը։ Հասկանում եք, ինքը մեր որովհետեւ այստեղ հիմա շատերը կասեն, դե իրենք ուզեն ինչ կա, չէ, որտեղ տրամաբանական գին պետք է լինի, անօրինական հարստացման խնդիրներ կա։ Ես էլի, խոսում եմ ինչի տեղյակ է։ Դեպքեր կան, որ նույն կանադական գազի կամ բանի էլեկտրականության մատակարարման ընկերությունը եւ ուրիշ երկրներում էլ է դա լինում, ինչ որ մի գնով մատակարարում է, հետո պետությունը ստուգում է, ասում է, որ չարդարացված բարձր գին է եւ ստիպում է այդ ընկերություններին վճարված արդեն իսկ վճարված գնից հետ վերադարձնել սպառողներին, ինչ որ մի տրամաբանություն, բա դրա համար են պետություն, բա պահել ենք այսքան մարմիններ ենք պահում հսկայական փողեր ու աշխատավարձեր են, բա իրանք մեր շահերը պետք է պաշտպանեն։ Ինչ է նշանակում, որ իրենք ամբողջ
Էսա կարող են, որովհետև գազի գինը դա ընդհանրապես էներգակիրների գինը, դա շատ կարևոր խարսխային գործոն է ցանկացած ապրանքի գնագոյացման համար եւ այդ դեպքում մեզ դուրս են մղում մրցակցային շուկայից։ Վերադառնալով Արցախյան խնդրին եւ արդեն ամփոփելով, պարոն Պապյան, էլի վերադառնալով Լավրովի ասացին, որովհետեւ այդուամենայնիվ մեր այսօրվա առանցքում հաղորդման Լավրովի հայտարարությունն է Ռուսաստանի արտգործնախարարության, կա տարբերակ որևէ չգիտեմ ինչ ասեմ ինչ տարբերակի իրեր ինչ դասավորության ինչ ֆորս մաժորի դեպքում ինչ ամենավատ սցենարի դեպքում է հնարավոր Լավրովի ասացի իրականություն դառնալը թե մենք բացառում ենք դա սկզբանե ես մի սցենար կասեմ հիմա որը ի սկզբանե ասեմ որ այսպես ասենք ամերիկյան քաղաքագիտության մեջ տերմին կա կոչվում political fiction այսինքն քաղաքական գեղարվեստական ստեղծագործություն, ֆիկցիա, որ իրականություն չէ, բայց ենթադրվում է, որ կարա լինի, էլի, այսպես։ Այդ ոճի մեջ մի հատ նայենք եւ փորձենք հասկանալ, ինչ կարող է տեղի ունենալ։ Որը բնավ չեմ ուզում եմ հուսամ, որ տեղի պետք է չունենա, բայց նաեւ չեմ բացառում։ Որոշ ուժեր ակնհայտորեն ցույց տվեցին, որ իրենք շահագրգռված են այսպես կոչված ընտրությունների կայացմանը Արցախում լինի նախագահական եւ խորհրդարանական եւ հայտարարեցին դրանից հետո էլ որ ընտրությունները շատ լավ են անցել թեև երկու դիտորդական առաքելություն կար եւ երկուսն էլ եզրակացություն արեցին որ այնպիսի եւ այնքան խախտումներ են տեղի ունեցել որ կարող էին անդրադառնալ վերջնական արդյունքի վրա դա անտեսվեց այսինքն անհրաժեշտ էր ստեղծել շակերտների մեջ Արցախը ներկայացնող օրինական մարմիններ։ Հիմա հարց է գալիս, ինչու է դա անհրաժեշտ ստեղծել։ Եվ ում էր անհրաժեշտ։ Եթե դա չարվեր, վակուում կառաջանա քաղաքական եւ եղբայր որ առաջ տարիներով պատերազմի տարիներին Արցախում չկային այդ ղեկավար նախագահ, խորհրդարան, ինչի վակուում չէր առաջանում։ Ամենակարևոր տարիները ոնց որ որոշում ինչ վակուումի մասին է խոսքը երբ որ Հայաստանի պետականությունը գոյություն ունի եւ հանգիստ այդ ամբողջը կարելի է ղեկավարել մի ներկայացուցիչ նշանակել հիմա ել եմ կերկանում սա զուտ ենթադրություն է մենք էլ հանկարծ օրինական իշխանությունները հանդես են գալիս խնդրանքով որպիսի խաղաղապահ զորքերը տեղակայվեն եւ պաշտպանեն Արցախը ինչպես իրենք են նշում մի մասը իբր հարավից Իրանից կորոնավիրուսով վարակվածների հոսքից, մյուսը նաև ընդհանրապես խաղաղություն կայացնելու համար։ Հիմա առաջին հայացքից դա թվում է այսպես լավ բան, չէ՞ ինչ է եղել։ Եվ շատ հայաստանցիներն էլ դրանք կողք կարան լինեն, ասելով դե մեր զավակները սահմանին գա չեն կանգնի, են ապստերը կկանգնեն եւ ամեն ինչ լավ կլինի։ Բայց ամբողջ խնդիրն այն է, որ ռուսական քաղաքականությունը ներկայացված է մատրոշկայի ձևով։ Այն ինչ որ դու տեսնում ես այդ տեխնիկը, այդ տեխնիկը չի։ Դու պիտի բացես տեսնես մատրոշկայի մեջ ինչ կա։ Դու կտեսնես որ խնդիրի լուծման մատրոշկայի մեջ տեղակայված է զորքերի տեղակայման մատրոշկա։ Այդ մատրոշկան էլ որ բացում ես, դա նշանակում է հաջորդ մատրոշկան հայկական զինված ուժերի այլ դիրքերի անցումը շատ ավելի խոցելի, շատ ավելի երկարաձգված շատ ավելի վատ մատակարարելի։ Այսինքն մեր լեզուն կարճանում է։ Եվ խորքի մատրոշկան արդեն այն է գալիս, որ ասում եմ մենք կարող ենք անել այնպիսի առաջարկ կամ մեզ կանեն այնպիսի առաջարկ, որից հրաժարվել մենք չենք կարող։ Որովհետև արդեն ինչպես հիմա են ասում, գազը դե մենակ մենք ենք ձեզ տալիս եւ չեք կարող հրաժարվել կանջատենք, Ուսել է կարան ասեն անվտանգությունը մենք ենք ապահովում, եթե դուք համաձայն չեք, մենք վեր ենք անում, գնում ենք եւ դուք այս դիրքերը, որոնք արդեն իրանցն են մերը, չէ, հանձնում են դուքերին, դե դուք գնացեք իրանց հետ կռվեք, զենքել չենք տա, ոչիչել չենք տա, դուք պարտվում եք։ Հասկանում եք, խնդիրը այն չէ, որ իրանք մեր փոխարեն կորոշում կայացնեն։ Քաղաքականությունը շատ հետաքրքիր է, ես ասացի, որ դիվանագիտության բարձակետը նա է, որ դու ստեղծում ես իրավիճակ, որ դիմացինը իր կամքով անում է բաներ, որը քո ուզածն է, բայց նրան թվում է, որ դա լավագույն ելքը։ Երբ որ Լեգրանին 1920 թվականի դեկտեմբերի 2-ին
Հայաստանի իշխանությունները հանձնեցին իշխանությունները Լեգրանին, դա կամավոր էր, չէ։ Այդ ինքնին այդ գործողությունը, բայց Ռուսաստանը ստեղծել էր վիճակ, որ այլ ելք չէր թողել, որովհետև օգոստոսի 25-ին Էնվեր Փաշայի հետ Լենինը գաղտնի համաձայնագիր էր կնքել, որ պատերազմի սկսելու։ Սեպտեմբերին Թուրքիան պատերազմ էր սկսել։ Զուգահեռաբար հայկական բանակը բարոյալքվել է ներքին ռոպագանդայի պատճառով եւ քայքայվել է, մենոնք էլ սխալ էին կառավարել, լիքը սխալներ էին արել, այսինքն Թուրքիան ջախջախել էր հայկական բանակը առանց կրակոցի արդեն հոկտեմբերի 30-ին գրավել էր Կարսը, եկել էր գրավել էր Գյումրին, եկել հասել էր Էջմիածնի եւ Երևանի տակ եւ այն բանակը, որը հերոսաբար 18 թվականին ջախջախել էր Օսմանյան բանակը, Օսմանյան բանակի մնացորդ քեմալական բանակին չէր կարողանում դիմակայել եւ այդ իրավիճակում լավագույն ելքը եղավ ապավինել Լեգրանին եւ ռուս-սովետական բանակին։ Այսա է քաղաքականությունը։ Քեզ որևէ մեկը չի բերելու դանակը վզիտ դնի եւ ասի իմ ես ուզածը կանես։ Կստեղծի իրավիճակ։ Այսա որ մենք անընդհատ ասում ենք եւ ասում ենք, որ մի քանի մակարդակով պիտի խնդիրը լուծվի բանը։ Մեկը այն իրավաքաղաքական դաշտը, որի վրա խարսխված են բանակցությունները, պիտի փոխվի, որովհետև դա մեզ համար նպաստավոր չի եւ խնդիրը պիտի բերվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման դաշտ եւ ոչ թե ռուս-սովետական կուսակցական որոշումների հիման վրա խարսխված եւ այստեղ հանգիստ անաղմուկ մեր երկրի իշխանությունները դա կարող են իրավական դաշտի փոփոխությունները մյուսը նա է որ ելի առանց աղմուկ պիտի խորացնել եւ ամբողջացնել Արցախի միացումը Հայաստանի Հանրապետությանը առանց այդ հայտարարությունների առանց չգիտեմ ինչ որ բաների որովհետեւ չպետք է թույլ տալ որ մի խումբ մարդիկ որոնք այսօր իրենց ցույց են տալիս իբր ավելի հայրենասեր քան Երևանում նստածները բայց օբյեկտիվորեն իրենց շահերը նայա որ Արցախը անկախ պահեն չփորձեն իբր իրանց խելքով Ռուսաստանին օգտագործեն իրենց համար գործիք զենք իրենց ճակերտավոր անկախությունը պահելու որտեղ դա ծիծաղելու է ասում շունը կարա պոչը ֆրացնի պոչը շանը չի կարա ֆրացնի դա ծիծաղելի է որ ոմանք ես դա տեսել եմ խոսել եմ մարդկանց Ստեփանակերտում մտածում են որ իբր թե իրեն կարան ֆրացնել ռուսներին եւ ռուսներին օգտագործեն իրենց համար այդ ռուսները կօգտագործեն ամբողջ Ղարաբաղը Ղարաբաղցիներին ամբողջ հայ ժողովրդին իրենց շահերի համար հետեւաբար ամփոփելով ասեմ հետեւյալը այդ բոլոր զիջում, փոխզիջում այդ տարբերակները բխում է սխալ իրավաքաղաքական հիմքից դա պիտի փոխվի։ Միանշանակ պիտի հայտարարվի, որ որևէ լուծում չի կարող լինի, որը կարող է փոխել ներկա ստատուս քվո։ Իմիջիալոց նման հայտարարություններ արվել է նախկինում է։ Եվ երրորդ մի նորից պիտի կրկնվի այն միտքը, որ Արցախը երբևէ Ադրբեջանի կազմի մեջ չի եղել այլ եղած ժամանակահատվածը դա զուտ վարչական ենթակայության է եղել Բաքվին որպես ՍՍՀ մի վարչատարածքային միավորի այսինքն ինքնավար մարզի ենթակայություն մեկ այլ վարչատարածքային միավորի հանրապետություն սոցիալիստական հանրապետություն կոչվում դա զուտ վարչատարածքային պատկանելություն է եւ որևէ սուվերենիտետի ինքնիշխանության մասին խոսք չկա այսինքն բառապաշարը գոնե պիտի փոխվի եւ չորրորդ պետք է անպայմանորեն զգոն լինել այս մայիս-հունիսի սկիզբը, որտեղ ամենավտանգավոր հատվածն է մեզ համար։ Պարոն Պապյան, մի վերջին հարց եթե թույլ կտայք։ Ռուսաստանին ավելի ձեռնտու է ուժեղ Հայաստանը, թե ուժեղ Ադրբեջանը։ Ռուսաստանին ձեռնտու է հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Երբ որ ռուսի տեսանկյունից է նայում, բնականաբար իրան ձեռնտու չի ուժեղ Հայաստանը։ Որտեղ ուժեղ Հայաստան նշանակում է անկախ Հայաստան։ Անկախ Հայաստան նշանակում է ավելի պրոեվրոպական, պրոարևմտյան Հայաստան։ Զուտ են առնում որ կան արժեքներ, կան կենցաղ ապրելուց եւ այլն։ Ուրեմն ինչքան Հայաստանը թույլ եւ կախված լինի, այնքան ինչպես իրենք են ասում ակուդանի ձենուց։ Սա մեկ։ Եվ այն պատկերացումները որ իբր թե ասում են այ ռուսների շահից է Հայաստանը ուժեղացում, այդ ձև չի եւ մենք ունենք պատմական փորձ ՍՍՀ տարիներին Ղարաբաղի միացումը կամ Նախիջևանի միացումը
Հայաստանի խնդիր չէ, դա չի լարվել։ Մյուսը նա է, դնենք նժարի վրա Հայաստանի եւ հայ ժողովրդի կարեւորությունը Ռուսաստանի համար եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի կարեւորությունը։ Միանշանակ է, որ այդ երկրորդը շատ ավելի ծանր։ Ավելին ասեմ, միայն Ադրբեջանը անգամ ավելի կարևոր է, քան Հայաստանը, որտեղ Ադրբեջանը հանդիսանում է կապող օղակ Ռուսաստանի եւ Իրանի, հետեւաբար ամբողջ Պարսից ծոցի հետ եւ պատահական չի, որ այսօր Ռուսաստանը կառուցում է, լինելով մեր ստրատեգիական դաշնակիցը, կառուցում է Ռուսաստան, Ադրբեջան, Իրան երկաթուղին եւ դեպի Պարսից ծոց, հասկանալի։ Իսկ Հայաստանի պարագայում Հայաստանը կապող օղակ չի, առանց Վրաստանի Հայաստանը Ռուսաստանի համար ոչինչ է։ Հայաստանը Ռուսաստանի համար կարևոր է որպես պնդողակ հարավային Կովկասից են ձգած պահելու այդ հարավային Կովկասը հյուսիսային Կովկասի տակ այդքանով պահելու։ Դրա համար Ռուսաստանում պետք է մի բան Հայաստանում կամ մի երկու բան։ Առաջինը դա ռազմաբազայի արկայությունը, որը այսպես ասած հակահրթիռային պաշտպանության, հակաօդային պաշտպանության որպես առաջնային ազդանշանային համակարգ կլինի, ոչ թե պաշտպանական, այլ ազդանշանային եւ այլն, որտեղ դրա վրա չդնված, դա մեկ։ Մյուսը պետք է, այսինքն ինչ խնդիրներ պիտի լուծի։ Մյուսը պետք է որ Հայաստանում լինի կոռումպացված իշխանություն, ինչը իմիջիալոց KGB-ի մշտական գործամիջոցներից է, եւ դրա մասին նախկին բարձրաստիճան սպաներ միշտ են խոսացել, որ մենք երկրներ են կառավարել ամեն ինչ անելով, որ կոռումպացված տարերը գան իշխանության եւ ժողովրդի ընտրության միջոցով։ Իսկ ընդհանրականը հայրենասեր ազգասերներին մենք միշտ վատաբանել ենք, միշտ կամ ֆիզիկապես ենք ոչնչացել կամ մի կողմ ենք մղել եւ իմիջիալոց են սա, այսինքն կոռումպացված իշխանության փոխարինումը Հայաստանում այսօր ենթադրում ենք ոչ կոռումպացված ներկա իշխանությամբ Ռուսաստանին ձեռք չի տալիս, որտեղ եթե դու կոռումպացված ես, քո վրա ազդեցությունը դժվար է։ Եթե քեզ չեն կարող բերել Ռուսաստանին առաջ եւ հաշվի որ դու օրինակ $800,000 փող ես տարվել Բադեն-Բադենի կազինոյում, իրանք քո վրա լծակ չունեն եւ այլն։ Դրա համար, այսինքն այդ կառավարման մեթոդամանությունը, դա եւ նաեւ սխալ է այն պատկերը, որ իբր Ռուսաստանը, այսպես համաթուրանականությունից անգազգում եւ Հայաստանը պետքա դրա դեմն առնելու։ Ռուսաստանը եւ ռուսական խորքային քաղաքագիտությունը, մասնավորապես Դուգինը, դեռ տարիներ առաջ է եւ դա եղել է տարբեր գիտնականների մտքեր արտահայտած, դա ռուս-թուրքական միասնության մասին է խոսքը մշտապես գնացել, որովհետև ինչքան էլ տարօրինակ հնչի սա։ Ռուսները արևմուտքը շատ ավելի են դիտարկում որպես լուրջ վտանգ Ռուսաստանի համար, քան թուրքական աշխարհը։ Հիշենք անգամ ռուսաների պատրիարքը Ալեքսին ասեց, որ պրավասլավիան շատ ավելի մոտ է իսլամին, քան կաթոլիկությանը։ Հասկանում եք, դա իր խոսքերն է։ Դա կարելի է գտնել բանում ինտերնետում։ Այսինքն այդ տեսակետներ են արտահայտում, Դուգինյան մտքերը, որ պետքա դա ստեղծել Գումիլովի, պատմաբան Գումիլովի հարաբերս տեսությունը, որ մենք թուրքերս, մենք ռուսներս, ըստ էության թուրքերի սուբստրատի վրա կայացած ժողովուրդ ենք եւ դրա մեջ էլ ճշմարտություն կա, որովհետեւ ասենք ներկա ռուս ազգը այլ, ասենք որպես ոսկե հորդայի ավանդույթների շարունակողը հանդես գալիս եւ ոչ թե այլ պետք։ Ասածը սա է, որ մենք իրականությունը պիտի փորձենք ճիշտ նայել եւ սրա վրա խաղենք եւ ոչ թե ցավոք սրտի ոչ թե այսպես ասենք սիրողական մակարդակի վերլուծությունները։ Գիտեք, բոլոր երկրներում որոշումը պետությունը կայացնում է խարսխված լինելով քաղաքագիտական, հասարակագիտական, նման գիտական կենտրոնների, ինչպես իրենք են ասում, think tank-ների մտքերի մեջ դրա վրա է խարսխում։ Օրինակ, Միացյալ Նահանգները, որ ես բավականին լավ գիտեմ այդ համակարգը, այսինքն think tank-ների, որտեղ շատ լուրջ եւ ըստ էության բոլոր չէ, բայց իրանի մաս նախկին դեսպաններ, նախկին պաշտոնյաներ գնում են այդտեղ աշխատում են եւ այդ փորձները դնում են, ցանկացած միտք մինչեւ դառնալու գործնական քաղաքական ծրագիր
անպայմանորեն փորձարկում քննարկվում է թերև դեմ կարծիքներ են արտահայտում նոր քաղաքագիտական կենտրոններում նոր։ Իսկ մեզ մոտ, ասենք մենք չգիտենք, արտանում ենք ինչ որ մեկը նոմա մի բան ասում, լավ է, եւ մեր ժողովուրդը ելնելով իր ավանդական սովետա անգամ սովետից առաջ օսմանա-սովետական հոգեբանությունից դե որ ասեց ասма я начальник ты дурак ты начальник я дурак սկզբունքով начальник-ն ասելա ուրեմն ինքը ճիշտ է հետո 180 աշճան կարող է փոխի начальник-ը տեսակետը բայց ուրեմն մենք էլ պետք է փոխենք այդ ծեր չի լինում դա պետության անվտանգությանը վնաս հասնող մտածողություն է դրա համար այսպես է եթե մեր պետությունը կարողացավ ստեղծել մի իրավիճակ, որ որոշման կայացման վրա ոչ թե ազդեցությունը կլինի լայքերի եւ ֆեյքերի բաներով շտատությամբ, այլ կլինի լուրջ քննարկումների հետևանքով, այդ դեպքում մենք ճիշտ որոշում կկայացնենք, այսինքն ամեն մի որոշում պիտի հիմնավորված լինի ինչու եւ արդյոք դա լավագույնը թե ոչ։ Այդ դեպքում մենք շանս ունենք, որ մենք որպես ազգ եւ պետություն կարող ենք զարգանալ եւ ուժեղանալ։ Եթե ոչ, մենք պիտի այսպես գոյատևենք իրականության մեջ բավականին ծանր պայմաններում, բայց այդ ծանր պայմանների վրա կարելի է պիտակներ կրծնել, որ ամեն ինչ լավ է, ինչպես իմ ուսանողական ընկերներից մեկը իր քայքայված Ժիգուլու վրա կրծնել էր Mercedes-ի նշան, եւ իրան թվում էր, որ ինքը Mercedes-ա քշում, նույնը չպետք է արվի պետության հետ, հասկանու՞մ եք, այսքանը։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Այսքանը հարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, հիշեցնեմ լրատվական ռադիոյի եթերում Modus Vivendi հաղորդաշարն էր on-line տեսակապով զրուցում ենք հաղորդման հեղինակի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Ես Աթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք։